Mi se manu Martin Ashkis. Ինչ մի գալո հոբելը։ Մարտա։ Չէ։ Ժյուջեն Բարներ հովանաձերդ եւ Ռազմիկ, այսօր մենք շանակում ենք հալ Strand Deep-ը գոյատևել, անպայն լայքեր դրեք, որտեւ դուք շատ եք սիրում ես սերիալը, եւ Ռազմիկ, դու պատրաստ ես։ Եպ ենք թռնելու Մոսկվա, ինքեր արդեն հոգնա, պետք է սամալը ցարկել։ Եվ սա սամալոտի զապչաստները ձեռներն ես լինի։ Վարդանջիկը ու Կաբանջիկը, ավիճ Կաբանջիկը ասում, Վարդանջիկը եւ Ազգինջիկը լստեղա։ Մեզ ջուրապետ Ժորջան, մենք ջուր ենք միապնտում, որտեւ ջուրը 0 է։ Գտար ջուր։ Նեսա։ Օ Ուխայ, մի հատ եկա։ Ոչինչ կոնես գտե։ Հեսա ոչինչ, մեկ մի հատ բան կսարկենք, որ անձրևը գա։ Հա, դա պետք է։ Всё, իրենքն է ֆրտցրի։ Դա քիշքան ենք։ Так, հիմա ես այդ հարցը։ Վայ, արա էսիջ ձեներ անում ես ապուշ պերսոնաժը։ Մարսասը։ Այս ուժ ջուրա պետք։ Ինձ ուժ ձունա ձուր ջուրա պետք, բրատ։ Օ, դու հապարգած ես դու։ Ինչ դեմ հապարգած պերսոնաժ լի դեբիլ արա։ Так, իրեք, դեմը 9 չեն կամ գնում ես ինձի գտնում ես։ Ես կզում մի հատ կան գտի 3 հատ քար գտի կան 3 հատ քար մի հատ քար գտա 2 քար դա փոքր կաբանջիկ վсё 3 հատ քար գտա հիմա դկան հիմա գնա յուկա գտի շատեր ուզում եմ որ մենք Վարդանջիկին սպանենք դա չէ ես ասում եմ Վարդանջիկին կսպանենք իսկի մետը որտեր ամեն պրոստո մի 10 կոմենտարը մինիմում գրեմ սպանենք շուտ ես չի պատկերացնում որ դու կտես դաժան եք Վարդանջիկը կենտանի է պետք է սպանել եւ ուտել մենք կզիում ենք մենք հենց այդպես չենք ես առաջարկում եմ պլան բ-ն լինի դի բայց հələ որ թողրանք մեր հետ լինեն ես անքես քարը так создать Так, Юка, պետք է սարքել։ Так, ինչ է, ցկոմոտոս ընդ։ Так, հա, սա կար է սարնելու։ Ժեստ։ Всё, Ռազմիկը մեռնում է։ Եվ սենց մեր սերիալը բացնում է Ժորջան։ Բայց քցեմ ջուրը կարող է հանգստանա։ Չէ։ Պրոշտատնի 2 գրում է։ Так, стере, расходникն է, այս է, որը Յուկա պետք է ասի։ Ой, раз. Ой, сака ինչ։ Մերաշ։ Կգաս էլ ստեղ։ Ես մերը։ Բանի, всё։ Լրջովա։ Օկնինց, հա, օկնինց, մի հատ ես ջրից էլի։ Որտե՞ս։ Օծերը կերան ինձ, օծերը խայտում են։ Օծերի կողքա, երկու հատ օծա։ Հա, ու դու ինձ ընտես կանչ։ Так, շողոր, տեսանք մի հատ ստե լուտ անենք, ստե բալիբոմ ու լավ բաներ կլինի։ Հենց այն բալոնչիկը գտնես, այն որ օթա մեջ է, դի անպայման կվեկալես։ Դա գցել ես, չէ՞, սարկո վեշերը, ապնես թողը, չէ՞։ Տոնտես բանը չունեի պրինցիպը։ Չէ, պատի պուստո ելնես ովո։ Ա, ճիշտ է, բան գտա։ Գնա ես պուստո։ Так, վերև ընկելու մոտ ենք վեկալում։ Հոպ։ Ուիշ մենք կարող ենք ակուլա կա, ակուլա մեզ պետք չի։ Հոպա։ Так, ինչ այսի։ Այսի վեկալում ենք ու վերև ընկելում շուտ, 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 շուտ։ Так, так, վեկալում եմ ես։ Մի հատ աշիկ գտարաս։ Առանց ազոտի պրիցտավ սիբե։ Так, գնաց մի հատ էլ։ Давай, давай։ Ա, շիֆտով ավելի արագ է լողնում։ Մի հատ ես վերև ենք ելնում ու գնաց։ Էլի մտնում ենք այս այն մոդել պիկը տարեց, արա։ Դրոնքս ինտերֆեյսը 0 արա։ Ա, լավ է, սա։ Բայց դա լավ բան է, դա երբ որ ասենք թե խորոված է սանում, այնտեղ ասենք երի միկրովալնովկի ձեն է գալի, որ իամ թե փավ։ Դա է դրամա, արա։ Так, շուտ, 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 արա, ես մենք մեռնեմ։ Давай, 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 չեմ sense կամած։ Давай! Всё, я ставим мечом. Давай! Так, ինչ կստե։ Так, երկու հատ յաշի գտա ինձ համար նորմալ է, դա նայ ինչ են գտա այդ մեջը ինչ։ Սպասի քիչ է երկուսի համար։ Unboxing։ Այս ասա չունեմ, ինչա, ինչ եք գտնեմ էլ։ Հերիք այս երկու հատ են յոր գտել մարդ։ Բանարես, եկա նայ մեջ, դու բան չես կարող գտնես։ Օ, կանիստրա եմ գտե, որ քեզ վառեն։ Так, ես։ Օ, ես էլ եմ լավ բան գցե։ Ես գտել եմ տկանկա, դա լավ է։ Նիտկի կա, ա մի հատ մի պիստոլետ ու ֆաներ։ Յո։ Ֆաներ։ Էսի վեկալու։ Так, ես նաև լուտ արեցի սա, ստել բան չկա, կարելի ասել։ Ֆաներ ունենք ռազմիկ, դա շատ լավ է։ Սա ներքև կետանք մի հատիկ պատվալային հարկ։ Դա կախեմ։ Так, հելա շուսկի ալնելու։ Ռոբերտ։ Ոյերա։ Լուս ֆլուսը վարվում։ Ես էլ տամ սախարինց են, որ թեվս չեմ ուզում էսի կորցնեմ, էսի շատ լավ է։ Օպա, մի հատ յաշիկ գտա։ Յա, ստեղ ջուր կա։ Օխայ։ Ապ, դիստուց կամ ճիշտ է։ Վեկալը։ Երևից մի ձև։ Որը կլրվեմ, ըստ էս։ Հետաքրքիր է, էս սիան վերջա է, էս սրա ֆանարիկը։ Հակադուրը։ Որ մի ֆանարիկը։ Օ։ Կեյս գտա, մեջը բաներ։
Ես բոչկե գտա այդ բոչկե կը պետքա։ Յուկա պարան, տակ։ Բոչկե կը հլևոր չէ։ Դելիքը լավ բանկա պրոստո ոթը չի հերիքում։ Ara bai mota von ce cum arată azoti. Fuh, e la veren. Ons te crec tu ma. Vă ba ons ce zocnem. Ai era. So. Era meraj? Aș care să evan omen. Ocnem. Or pasreci voi ara. Are stacă mai scătele, e hi sense, da? E să mă tațu mai ocnem, ciocnem. Arji, charji. Ara este ai lipică ta. Labirint este, interface-i zenă cam ansa să rămice. Cam ațrețelem. Ce joc ai aici? Ala, stai. Da, ce ți-a tot te-a smera ele. Ai de la vara în ciu, în ce merum mesaj? Să scăs cocte mes, am cam ies ban unem. Bint unem. Le spasm. E croștan cam arden miseria. Cabancic nei cocnem, cabancic vas. Vas geni mod? Vartane vas geni chic mod. Te ești tu lezum ia spanel, vor spanel, mai ești vanse ce ești gătnelu. Ah, nu-ți vas geni chic, nu-ți cauca, tac, știu cabancic petcanenc. Լուցանգի լավ է սա первый помощь անկանում եմ հովին նայ հովո վեկալում ենք յուկա ցույցեմ տալի ոնց է պետք բինտ սարկել յուկեն կծես գեդին ցն սխում ես օպա վսո ա օրը օպ օլադես ջանկերդ չա այսի ուշ բան մի խաս լավ ինձ կհերիք իրազ ինչան ավելի լավ կազրը կերեսի տակ էսի այսի այս սրանից եմ ես մեր այս սրանից էսի ուտեմ օ մերսի բայց ես կյալի կու կյանքուն է Այո, հիմա օ, sense bad redki alum Ժորժան, համ full կյանք ունեմ, համ full ջուր, sense bad redki-ա, sense bad, այդ մենա կարաչ սերիա մայր։ Մենա կարաչ սերիա մո sense bad։ Օ, լավ է բաներս գտե։ Կյանքերը, ես իշքան բաներս գտե։ Այդ դու ես գտե, մենա քես չեմ գտե։ Երեկա դիաշիկ եմ գտե սայրարդ։ Կոմպաս։ Օ, fuck it։ Ինչ ունես, ճունես գցի ես յաշիկնի մեջ, вообще դատարկիստը։ Էթան շարունակենք։ Արի հո։ Լավ, ոնց ասես shift։ Հելանք, արա մտնում ա։ Չնաս չէ լավ, հելանք։ Արի, ստե միա ցակ։ Բաս, ես բան չունեմ մոտս։ Հələ միջեմ ես ասա չկա, հա, ես յաշկի միջ ասա չկա։ Չկա, դա չկա, չկա։ Բալին շոկ։ Արի, քանի ակուլեկը չեն եկի։ Ոշքում դա։ Դա կարող ես սпасի մի քիչ։ Լավ, օքե, կյանքես 2000, արդեն լավ ա։ Իա, վազգեն չի քմերած։ Արի, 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 արի։ Դա իշքա վազգեն։ Կարո՞ղ ես անետ անենք, արա դանակ։ Երկու վազգեն չի։ Էսը հովո տեր մեզ էս ցակը, էս ցակը պետք է մտնենք։ Դավայ, հելվերը ոդկա շի, ուելը։ Սա գնացի։ Պասի։ Ինձ պրոստը պետքա որ կաբանչիկին ուտենք։ Հելանք, սա։ Հելանք։ Շատ ակ են տանները մեր։ Ախ, արա թույնավորեց են ձուկը ինձ։ Ախ, արա։ Ինձ էլ աչքիս որթը կամածը սпасի ելնը վերևս է կմեռնա։ Շուտա, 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 շուտա։ Տակ։ Բայց ես առանց ազոտի բան չեմ կարանանեմ նատուրի։ Ես էլ աստծես։ Արա մոլորվա։ Դու ազատ ճունես։ Դու էլ ազատ ճունես։ Ես մոլորվա։ Ա, ֆու, լավ է գտա։ Սա էս է կա։ Հիմա երկրորդ իմ զախոդս։ Արա հելանք, հա, ստել չկա։ Ավել մենք ըստ մեզի ավելի բան ենք անելու։ Կսպան ենք դրա մեջ։ Արա դուրը չի բացում, տակ, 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 տակ։ Կարասը գտնես տեղը։ Դժվար։ Սպասի, եթե հասնեմ, ելնեմ, չմեռնեմ։ Լավ կլինի։ Спаси. Вот это покер сеняка. Вот это, вот это, вот это, вот это, вот это, вот это. Просто миллиметр рмнаться. Фух. Change deck, всё, это что-то чем это. Так, если чем это, вот там да շատ опасно же. Շատ опас, շատ խորունգա. Արի վազգենի ոց, տենանք ինչ։ Ուշտե պետք է այտան կլոդկով արի, ուշտե այտան կլոդ դիտանը, всё արդեն սա գլուտ են կարը։ Օրա, ինչ բանը, մի տեսակ странնի է, որ ես լիքը կյանք ունեմ։ Вообще не знаю, что. Это там ван ունեմ մի քիչ ջրուխը մեմ աչքիս։ Որ էլ լցի կյանքես։ Այդ ջրի քո սարկը ուր տեղա որ սարկել ես։ Դա կանձրև չի եկել։ Ինչ տեին։ Չէ, այնտեղ կա, ես մի հատ վրտացրել եմ վրից։ Երբ կանձրև եկա վրա։ Եթե դու չես խմել, մեջը կա լիկա։ Չեմ խմել։ Հլարի ես նա փովո։ Թե մի անգամ ցտեմ կենդրեցնա։ Ֆուլա, 4 լիտր կա։ 4 լիտր կա։ Գարի խմես, եթե պետքա։ Գարի խմի 3 հատ կրաս խմես, ես իմս ֆուլա։ Արա, բայց այդտեղ ծակ կա вообще սլոտքի մեջ։ Ա, Տիանեկա, սպասեմ, հետ վրտցնեմ։ Արա, խայտեց էլի մի քիչ։ Սպասեմ, արա, բան էս կարմիրացնեմ։ Ակուլեն։ Չէ, մի բան խայտեց։ Կամաց։ Արա, որ արևը կորում է։ Քիչ վատ ալնում։ Սա ես նավի մեջ եմ։ Էս իապուշ նավա, բրատ, էսի պրոստը ցակած մանավա, ոչ մի բան չկա։ Արա։ Սանձրև է գալիս։ Քի հենց մենք ելում ենք, ա, նո, դուրս կգծից Սանձրև է գալիս։ Ո՞վ է ասի չկա կատարում։ Տակ էս ելա ավիրա։
Հենց մենք ելում ենք կղզից, տենց բանում սկսում ա, գիտես չէ։ Այդ ինչ թվում ա, տենց են ընթացել։ Այս փոքր նավ ա, դա ակուլայի ձագ ա էս իմ ինչ։ Ստա ապուշցուն արի լոտկան ասնենք էլի։ Վայ, արա փոթորիկը սկսավ, զատո էս ա լիքը նա անձրև կգա։ Իսկ ամնա լավ բաննա, պագոդան ասնց երտալու համար, իդյալական, դե ես գնացիք առաջ։ Եթում ենք ուր ենք եթում։ Ուպրավլեց, գնացինք։ Հա բայց ուր։ Չգիտեմ, գնաց ես։ Ոնց էին ուպրավլեցյանում հիշացրու։ Հա, պրոստը սենց։ Ես եմ տեստանում։ Չէ, չէ, նստի, ես կտանեմ։ Так, ուրտե ամեծ նավը։ Հենա։ Ա, վсё, գնա դու գնում ես։ Օ, прям по курсу։ Դու ինձ կասես։ Աջ եմ սկոմ, այն կոմ, աչնայի, աչ կոմնա։ Բայց արի հովո, ես արդեն երրորդ անգամն եմ որ ես ասում եմ, արժի փոթորիկի վախ տեթալ տեղ։ Նորմալ է, նորմալ է։ Այնտե քշի կուրսը ես ասեմ, դեպի ճիշտ եմ քշում։ Արավ։ Запад։ Պաշտի։ Սևերը зап Ну чётки кшу мели? Ти а на этом. Северо-запад. А, кна. Ожо. Хемис подводки пес терлованом. Ой, ещё что-то кшем в это авели лавец. Ара Вартанчики морацанг. То есть Вартанчики этер мен пакас с фотоликин. Кани мат хишем мер тега. Менк ворде енк вообще. Так, менк. Тот как запушка где? Э, ара мечка мен. Мечка, ара. Нави мечка мен. Վաստոկա յուկ, յուգա վաստոկ։ Всё, դա չեն կորցնի, չէ՞, ռազմիկ հաստատ։ Դե կոմպաս ունեմ, չեն կորցնի։ Ну всё, всё, դե նայ։ Так, ես պրոստե վարաճի անգամ չեմ որ խաղում եմ ես խաղը, էլի։ Գիտես, ես путешествиաների ինչ ուեմ պրսնում։ Ինչ։ Այլա մի հատ բան սարքել, կածեր, պլոտ։ Հետո։ Դա ասած բաները դա կա։ Կա։ Էլչես տանջեվի սենց։ Հմ։ Լավ, ասենց նստեմ եմ ամարշ միջև տաջիք։ Միջև մենք հասնում ենք ժողջան, լայք երը անպակաս, ոնց որ ասում այդ ուզում եք կացեր սարքին։ Ազ լայք դրեք ժողորջան, որ հովոն կարնա նորմալ կշի։ Նորմալ եմ կշում, իը։ Ա, ջոգ մեզ ես կան պետք այդ հետանք էտա։ Նորմալ է, նորմալ է։ Սաղ չոտկի է, որ հետում եմ էտի աղթեն լավ է։ Մեր կղզի չէ հասնենք էլ ոչ մի անգամ։ Արա։ Ինչ անում։ Չէ ջոգա։ Վախ արա։ Արա ինձ թումա թե սգավ։ Չէ, չէ, դժվար։ Ինչ եք դժվար։ Ուր ես արա, նոր տեսը չկաս։ Ինքա վարվրից, հետ եմ ասում։ Արա, հելի սակուլեք տեն գալու։ Всё, всё, всё նորմալ է, գնաց, գրում եք էտի սախ պատ կոնտրոլում, սախ պատ կոնտրոլում։ Давай, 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 давай. Ամուտ ընկա, վայ արա, էլ բան չի։ Ավելի վախենալու։ Հասանք։ Ա, չի, չի, հասանք։ Օ, հասանք։ Սպասի մի հատ պարկինգ անեմ։ Օ, ստեպանկա։ Նայ, ենես պարկինգ արա, չկորենք ստե։ Կարաս քաշես ինձ։ Աչ կլիկովա, ձախ կլիկովա, քաշ էլի էս լոտկին։ Էսա։ Թե ես էսա էլ եմ, իվերկեն, ոնց էին ելում։ Արա բան չերում, պտի աշկի սպասենք, ստե առավոտ գա։ Ահա, քաշի, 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 որ առավոտ մի կես ժամ պետք է սպասենք։ Չէ, լավ է, տի այպոր մոլիաները տալիս, լավ այրվում է։ Տաք, ելում ենք։ Ուզում է սպասենք, հովո, տայմլեպս կանեն։ Արա, պետք է բան վերցնես, ֆանարիկ։ Վերցրինց։ Ան։ Так, արա բայց ֆոնարիկը ոչ չի բանալի։ Ես չգիտեմ, որ սենց մուտա։ Թողեցի ստեղա ֆան վերցա։ Ես չէի պատկերացնում, թե սենց մուտ կլինի, ես կվերցնեմ, թե չէ ֆոնարիկը, լավ ֆոնարիկ արա դի։ Կարո՞ղ հետ այդ ֆոնարիկի։ Չէ, մենք էլ հետ չենք հասնի։ Մի արա բայց շատ հերո ենք մտածում։ Որ անձրև եկավ ռեսկի։ Լավ, ուրեմն կսպասենք միջև առավոտ։ Հա, սպասենք։ Ահա, դավայ։ Ես նայում եմ Լունային։ Всё, раз. О, байала, կնատաշ ստարտեցի արդեն։ Քնա մի քիչ։ Так, байլուս, ռազմիկ։ Ահա, ժողովուրդ։
Դեր համար տեսակ ինչ ենք անում, միա time-lapse ենք անում. Ինչ ես դու վերևն այմ? Վերևն այմ, ինչ դուր ես? Կող կտել. Պոստը գալիս եմ 5 գրով, 5 վարկան վերևի իշն այմ. Տակ, այսի ուժ բան, հիմա երևում ա. Հույսում ստեղ լիկը լուտ ենք անելու։ Հելան, շողորդ, մենք ժամանակ այդքան չունենք, որտեղ ստեղ մութը շատ շուտ անգնում, տեք շտո պետք է արագի մեջ մեր գործը անել։ Չէ ովո։ Այլ որ բան չեմ գտնում։ Արես կ… Ինչ։ Ինչ ա, ինչ ա, ինչ ա, ինչ ա, ինչ ա, ա, կրաբ ա, արես վախեցա։ Նենց վախեցա, որ էլի ոտ չի արդի։ Վախնալ ինչ է, իմ ոտը, իմ ոտն է չի աշխատում։ Չէ, դու չիս չի ասկացար, դու չիս չի ասկացար։ Իմ ոտը էլի ջարդավ են անգամապես, իմ այլի բիտ միտապետ։ Սկացա, իմն էլ ա, ես մացա իմն էլ ա, դյանց պաշտ է։ Եթե կրաբի մոտ կաս, կսատկես, ա։ Ես էլի ա… Շտարավոր է կ Արի ստե, ոպո, արի, կարաս ստե թրնես, ես ավ կոտը։ Դա չէ, ես էլ ուղ չեմ, ինչ ուղ խոտքա դա։ Հա։ Ես էլ ուղ չեմ կա թրնեմ ջոգում ես։ Բապշե թրնեմ չես կարը, որ թրնես կսատկի։ Չի սատկի, բայ չի թրնում համարյա։ Ենդե մի քի չա պետք։ Այստեղ թրնեմ, հա։ Որձ եմ տենամ ստե ինչ կա ապշետ։ Ես եսա պետը կվեկալ եմ ես իշտա։ Եսա։ Եսա ալու են է վեկալ եմ, ալու են հետաք շկյակը։ Ես գտա սամալուտ, ո դա, շողուրդ։ Ոնս է սամալուտ գտա։ Ես սենան, վերջի սենան է, շողուրդ, ես ասումը, պաչի Ջոգար։ Ոայ արա։ Ջոգա։ Այ, սաղուտելիքներ է ստա, պերսոնը շրտքի ես մգում գիտը։ Արա, բանի, բինտի համա ինչ է պետք։ Ստը բենզին, յուկա է պետք։ Յուկա, ա, համնավոր կանում։ Դակ, խովոդ, էստե բան չկա լուտերի համար, կարանք ստոց հետանք։ Աստե եկը գանք եմ վաղթ է, որ սաղ ինգրիդիենտներ ունենանք։ Իրոքից տեղ լուտ չկա, հավայ ենք եք ես, սամալը, զատո գտանք սամալը։ Կարաչ ժողան, ստից ենք թրնելու մասկով, Ոկե, զատո ես տեմ մի քարմատ քար գտա, վեկալի ալոյ է։ Դակ ես սաղ պետք է սարկել, բենզինը պետ գտնել, վայ առաստը ինքան գործ կա անելու։ Պաչինց դվիգիտել, պաչինց պրապելը, պաչինց կաբինը, որը։ Չուրը ոնց եք ստեմ պատաբրա, ծիտա Հետանք մի հատ ուշ կղզի ու յուկա գտնենք։ Արի։ Հելանք սոցեն կրաբը նայք էր չսպանի։ Դա չէ, ես լիկը կյանք ունեմ։ Պոսը ոտոսը ճաղտաց նորից։ Լիկը կյանք ունես, պա ձեն անի։ Ես իմ ացավ ոնց որ ոնց որ միշտ էլ, եդրամար վախեցա սկզբից։ Չէ, ես ավել լավա կյան Ադե լավ էլի արա Վսո, վսո, վուխ, վուխ, վուխ Երկու խաս թողեց արա Ոնց հայտ իզը զոսնում արա Հրիստել արա, տավար, ուր ես Տավար անկերում, դի աստեղ, արի, արի տար Ուր է տամ, դու չէ ես միջով կամ կես տարի կանցնի Հալը մի հատ ուգադաց արա, ովա մեզի եկի հուր, որ ստիխի են Նորից Բան ալ նրանձ է։ Հենց հովոն ասում է հետանք ուրիշ ոստրով, եսի կատաղում ա պրոստում։ Շետ եմ ասում, լոտ կայնց նստում, եսի գալիս է, եսի աչքիս տենց բան է սարկե։ Հա, կարի ոտը սարկենք մի հետ։ Կա սարկես, ես նավի վրա եմ։ Եթե պետ տաս կարամ։ Դավայ, արի, արի տամ։ Երկու հատ պետ ա պետ, կա չէ չենք կարա։ Մի հատ դաշատնի լոմ ունեմ ես։ Ինչ դաշատնի լում։ Ենք կարա, եթե հետանք ուրիշ կղզի կարան, կարի հելանք ստուց։ Դե արի, արի, ան ես կեզ եսի տամ, վեկալ դու ես անգամ տար։ Արա, տանումը, տանումը, տանումը։ Վայ արա։ Տեսա ինչ է։ Կիմ ես տապսը։ Դե արի, շուտա, նստենք, արի, շուտա։ Նստենք հետանք ուրիշ կղզի։ Ստեմ, արի, լողծի, արի ասի։ Տեմա, տեմա, Արա, բայց ստեք կաբան մաբան կա հովո, եթե ստե մենք չենք եղը։ Այդ նորմալ է, ո, լոտքեքը կաստեղ, ես լավ տեղ այսի աչկիս։
Nor kazi nor kyank vons dor asum am. Քեզ չէ, մենք ստեցենք մնալու։ Ա, նո, հա, օքեյ։ Պրոսես քեզ չեմ տենում այդ ավատը։ Այսինքն հիմա լոդկեն կոմոտ ինքիրան է դիտում, հա։ Հա, այսինքն հա, քեզ դու բաբշե նեվի ձիմ կայս լեկաստակ։ Լավ, դա մեջ չեմ ասում։ Գալցնացիա մոտոց։ Այդ գալց։ Ո՞տը ջարդելում գալցնացիա եկե։ Հել։ Ելում ենք։ Так, ага. Йока պետք է գտնես ու տարեր, ճիշտ է։ Տապոր բաց չունենք, տապոր պետք է սարքենք։ Ու, ես ինչ գծարա։ Զես։ Օ, գիտես ինչ եմ գտե։ Ինչ ես գտե, ինչ ես գտե։ Կիսլարոտ։ Լուրջ։ Մհմ։ Ուտես։ Այսի լավ կգծեսի, հարուստ կգծեսի։ Զգուշ կլնես, կապան մապանները չծխեն հոբո։ Ալևոր թութութու բան չեմ տենում ոչ մի դաս կենտանի մենտանի ոչ ծուպկա ոչ։ Ես կակոսն ավակեմ թե պեչի։ Դու փետուր ինձ եթե կարաս, ես քո ոտեսը կսարքեմ։ Ես մի հատ դոսկա ունեմ, էտի։ Արա, վсё, աչքս մեռնում, էլ ես եկավ ես կաբանը։ Կրաբոց, արա, ինչ ես կա, վсё, մեռ։ Ինձ էլի պետք է ակնես ռազմի։ Արա կրաբ եկավ։ Բանի։ Հա, բնջին։ Լրջով, արա։ Բաս է թամ պինտ մանգա։ Եսա, ուր ես։ Ա չգաս թե ոց ոց ու կաբան աստե մոտիկ։ Նայ հովո, մարոչարկում եմ, հիմա այտանք մի հատ լավ ժոսկի լուտ անենք, որ մյուս երամ արդեն տուն մեզ սարքինք։ Օ, հոզի վանքեր, թե չէ, առանց տուն վապշի ես եմ։ Պալատքի մեջ ենք ապրում։ Բայց ես պրիդլակայց եմ անում, ես երամ կաբանչիկին սպանենք վարտանչիկին։ Ես չեմ սպասելու քո հայ ինքամ չէին, ես հիմա կվեկալ եմ իմ նոժս և կթռեմ կաբանչիկի մոտ։ Այդ բինտս վեկալ ար հովո։ Չէ, ես մենակ դանակ եմ վեկալը։ Ռազմիկ, իմ հետևորդներս ուզում էին սա տենային։ Ինքան կոմենտարյան գրել, որ վարտան մորտ են, որ դու չես պատկի ասում։ Ենք սխմում։ Դաժան են էլի։ Չապ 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 ու նայում ենք իշկան մի սենք ստանում, տակ կոժա ենք անում։ Ես ասա կոժա ենք անում, նայում իշկան մի սենք։ Այստը ձեր չտաս ես յաշկին, ես տեսաղ զենքանությա։ Մի սեմ հանում արդեն աչկիս։ Ինչ մի կալ հոպլը։ Ինչ ճարտուն են ես խփում էլ եք։ Չի, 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 չի։ Ռազմիկ ջան, վարտանի հետ շատ սա նորմալ է, պրոստը կծրեմ ջրի մեջ լողանում է։ Ոնց արա կաբանին ոնց կրաս կծես ջուրը, ինչ ես խոսում։ Մի նայ, որտեղ առնա մեկ էլ դանակ սառնոտ կծրեմ։ Արա ուրա կաբանը, սպանի իրարա։ Հա չկա ոչ մի կաբան։ Լավ գոնե։ Այ միջալոց բանը միս են բերել Խորվաթիա համարան։ Չէ, արա, ոնց էր անունը, Վազգեն էր թե Վարդան։ Ասկի անունը չգիտես, ենքի։ Լուրացը, արա։ Ա, այս էր, այդ Վարդանն էր, Վարդան։ Չէ։ Դաժան, ես նայեք ես ինչ եմ անել, արա։ Ես եմ դաժան, թե դու դաժան անունը չգիտեիր, ամոտ քեզ։ Նայ, մեռնելու ես։ Ա, վեկալ, զատո այսօր նորմալ խորված ենք բերելու, հասկացար։ Զատո այսօր նորմալ խորված ենք առնելու։ Էй, արել ոսում։ Սարկելու։ Ոչ ժողովրդի դաժան եք, ոնց դու կարայիք է դրան ու տենց բան անեիք։ Հիմա հերթնա Վազգին ջիկին, ժողովրդ գերեք։ Եթե սպանես է դրանք կգժվենք, մենք ես կղզիում, հավո։ Չէ, չէ, չեմ սանի, բայց եթե ավակենք լիկը լայք, ես Ռազմիկին չեմ լսի, երբ կկտրեմ ես սերիամ դուք, ձեզ ձակախված կոմերում գրեք, սա տու ուտելիք ունեցանք, այո։ Նայ կոժա է ունենք, կոժա, կոժա։ Քանի առավոտը արի այդքան կարագ։ Ռազմիկ, այ լուտ կանենք, բայց այս կոժայով ինձ թվում է մենք կանկրիշ անենք մեր շենքի պես եք ասում։ Всё, դասը, դես անիմաշտ սպանը։ Ինչքան ուտելիք ունես։ Ես կյանքի համ ուտելիք համ բանկի ճունեմ, համ էլ ջուր քիչ ունեմ, սա ու քիչ է։ Երեքներ քիչ է։ Մի քանի ուր է իմ ջրի բանը, ստեր ջրի բանը ի դեր։ Ռես չեմ իշում, բայց ես ուրիշ ֆոտ էի ջարտեքի, ոտը ջարտա չի որ։ Ահա, սեյվ չի եղը։ Ահա, եավելա ոտը շջարտած։ Արկեր ես եթե պետք է քեզ։ Ես սախրանից անենք։ Так, ահա, դավայթի պետք է։ Ուրան է։ Ահա, տեսա։ Էս բինտել ունենք, այ դի լավ է։ Էդ բինտը պահի։ Так, էսի ուտում ենք։ Օհայ, էսի իմա տիպը բանը ուզում ես շարես, հա արդեն քիրպիշն է։ Էսի բան զենքերի խանութն է։ Մհմ։ Էս կոպիեքը լնելու աստը, էս յաշիկի մեջ։ Ահա։ Օքեյ, օքեյ, Ռազմիկյան, օքեյ։ Ա, լուտ պետք անենք, ազոտ չկունեն, չէ՞ միջի հիմա։ Հեսա կգտնենք։ Անցած սերիան գտանք է, բայց։ Անցավ, ոքսի, բայց ուր տեին գտա, հիշում ես։ Չէ։ Էդ անցած սերիան էր, թե այս սերիայի առաջին մասը։ Այս սերիան էր։ Так. Так. Ոնց զուգ կարոստը։
Բոչկա, բոչկա չենք կարող եկել ենք։ Այս աչքիս աչքիս էս է։ Так, ես այս անցկից ելնեմ։ Մենակ դի չմեռնեմ։ Մնի օչի խարաշո, որ մասը մնի օչի խարաշո։ Ա, չես դու չեն կարը։ Так, օ։ Ես մենակ կյանք չունեմ, մնացածը սա ֆուլ ամարը։ Давай, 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 ара, ես ունեմ մտը։ Օ, գտա մի հատ յաշիկ գնացինք։ Արագի մեջ, արագի մեջ, արագի մեջ, շուշում ես յաշիկի մեջ ազոտ կա։ Մեզ շատ ազոտ պետք, որովհետև անհնար առանց ազոտից դա գլուտանը ջո ջան։ Մեռնում ես։ Որա սևանում աշկերը։ Օպա։ Այ, հա որ։ Սո հելա, լավա։ Երկու յաշիկ ունենք։ Ա, ես ես։ Երկու յաշիկ ես մի հատ ունեմ, մի հատ արդեն վկալեմ։ Պետք է վերևն ես ունեմ։ Ո՞նց դասնայ ով արիլը։ Ո՞նց դասնայ։ Արի, արի, հետ արի, հետ արի, արի ստելը։ Գալիս եմ։ Արի, ուր ես եթում, են կարմիր կանտեյների մոտ արի։ Հա, գալիս եմ, գալիս եմ։ Բայց որ մեկ երկու հատ կանտեյները։ Այս ես ուկա։ Որտե նոր կանգնել էիր։ Չէ զուկան չէ։ Ուրտ էի կայինը։ Ես սպասեի ես մյուտը, մյուսը մտնեմ ես լիք չեմ արեմ իշերով։ Հա, աչքիս չտեսա։ Դա կեսա բացենք էսի։ Ասը բան չկա։ Դա գալիս եմ մոտըդ, դու են մյուս յաշիկն ես, հա։ Ես են կարմիր կանտեյների մոտ եմ։ Որ մեկ ստե երեք հատա։ Ու դեղել ես արդեն։ Ես ոչ մի տեղ քեշ չեմ տեսել։ Ես արի դես թռնում ես եմ վերևն այ։ Ավայ։ Բարև ձեզ։ Արի ստե։ Ահա, գալիս ենք։ Հիմա շունչ քաշի։ Ահա, քաշում։ Ա, ինչ ճոժ ճոժ։ Ուրա հետևից։ Ինչո, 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 ինչո։ Օրո, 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 սպաս, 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 սպաս։ Շունչ քաշի, շունչ քաշի։ Հելան, սկի ներքև։ Ինչի ներքև սկեմ։ Օրո, վազգինի աղբերը։ Թրանք։ Թրանք, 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 թրանք։ Իսկ վերևի ինչ կա բշը որ եկա ստե։ Օրակուլան ինձ ուտում է։ Լավ բրցանք։ Արա դուրը փագա։ Սոստ ցելն էլա պետք արդեն։ Օ, ստեղ։ Էլ էլ հետ գնա, հետ գնա։ Սպասի մի հատ վեկալ եմ էսի։ Այ այս յաշիկ չէր, այս յաշիկ չէր, այս յաշիկս ես մեռնում։ Չէ, չէ, չէ։ Էլան ստե, ստասախ լուտ են կարը։ Օստրով գնա։ Սպասի, սպասի վերևն։ Так, օպա։ Առաջի անգամ ակյանքումս, որ բանս անցավ, բայց ես ջրի մեջ էի երա, այդ կապուտ անցավ։ Դա կողքերանք էլ նավ չկա, լուտանենք մի հատ։ Հեսա գտնենք։ Մեզ լոտկա պետք։ Մի հատ արդենանք ինչ գտանք ես կեյսերից։ Արի լոտկա վեկնենք։ Ատկրի անբոքսինգ։ Ճամ, ճարամ, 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 ճ Իրեք հատ ֆանարիկ ունենք։ Օ՜, դա լավ բան է։ Հլարի էս նավ է այդանք։ Էս ֆանարիկը էս վեկալ եմ մի հատ։ Էս է Միվարկյան, Միվարկյան էս հասա գցեմ ինչ որ մեզ պետք չի։ Ահա, ստեղել ենք, թե չէ։ Դա էսը գցում ենք։ Էսի գցում ենք, էսի գցում ենք, էսի գցում ենք։ Էսի գցում ենք, էսի գցում ենք։ Վսյո, բայց ուտելիքը էս կվերցնեմ, ոչ խորովածանենք, չմոռանանք։ Վախ արա, կրապ կաստե, ով ու Գալիս եք։ Ահա, տեսա, տեսա, տեսա ինչի, ինձ քեզ ուտում։ Արկա ինձ, ինձ չի ուտի։ Դու քո մասին մտածի ռազմի ջան։ Մի հատ ատլի կաշի մանյուր արա։ Էսա։ Ահա, արի, էսերը մլոր ոտը չեմ ջարդել։ Հաճիշտ մի անգամ ջարդել եմ, բայց բախտից բերել եմ։ Այդ քո էսի կարմա քանի վրա ելնի։ Ուլուչնի գրաբա։ Օրը, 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 հոսում ջրից վախենում ա։ Սո, քեյս վեկալա էսա։ Օ։ Էդ էր քեյսը։ Չէ, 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 արի։ Նայ չուտի է դի քեզի։ Հենա բլբլտում արի։ Ուրա, ուրա, ուրա չեմ թե։ Հենա հենց մեր դեմ։ Հա, տեսա, տեսա։ Ես շատ հերոս ասում մեր դեմն։ Так, դե բնություն։ Բլբլտում ես, ուրեմն վար պետք է չտեսա։ Կարոց կաստ, ինչ ասես, կուրս, ինչ քո կենտանիկը։ Սա վեկալի։ Հա, վեկալի արդեն։ Էլ ուրտեղ կա բլբլտոց։ Մի հատ նայ։ Ստանք կա, հեսա կգտնեմ։ Դիա, մի հատ էլ կա։ Հա, չես հի հինը։ Էսի հինը նա, բայց սյունա նատուրի։ Սյունա։ Շատ սիրունա։ Պրոստա աշկերս արդեն ցաված էսի ճա այս աղգիջերից։ Դու լետ բլբլտոցներ գտի, ես մի հատ բյաշկը բացեմ նայեմ։ Ինչ է մեջը։ Տակ, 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 unboxing 2-ս։ Այ, ձերս էտ ինչ ակատոմ այս ոտ սխացել է։ Տակ, ատկրից թաբ ենք սխմում, էլեկտրիսկի դիտել եմ գտե։ Հաս։ Նա ինչ եմ գտե։ Ազոտ։ Հա։
Ari Vekal 2 să mergi bană, profesională. Urane să are Kani ca Vekal. Kani ar toco să proșnese Vekal și-a la bană. Mes pet ca vor duce azotov, e hincat azot cât ne suriș. Carnas? Mhm. Helan? Da, curane. Da, vai, este a nava, ori se fa... Și nava. Ai, spucăr nava. E te inci ovo, e sarankena, este gata în zbanera, e scabin ke kimeci. Duș? Da, că sunt nava, dar și normal anță ce unii vori. Mă tânem nea meci inșca. Stăr. La avari vei revelem. Ban ce muzumele merlem, tak. O, gata. Bați te azotul pe că laftere, o, conservă te lava. Pentru că octogorțul mi-a crupnit teh. Mi-a te lav bani teh, lav luti. Op și unen că e cu și azot. U e cu și conservă. A, bă, e croș tot scris. Nor gata. A, de mecă tu inți, gani și da. Ce sunt snaiu? Sfasul meu azotul sub conservă. Iertem, caine. Mi-a Big Mac cu cola, e te joaște. Dakar. Aha, ese mec. Ese irco. Are mai atât unboxing ca nu. Așa le. Da, vai unboxing ca nu, că mi-a ceva să se uite. Oh, hai. Mec, irco, irco, chors. Mi-a atât jura pe kins. Ins roșni jura pe kakos. Hai de sa pe kasar king. Ah, mec, ce stai tu? Are ese mec, ce stai tu? Ese ce am cât ese ușa? Ai timna? Și uite, mai e patru. Ai timna tu stele. Ara potorica scăsum. Eli. Kakras pet ca anzrevi hamar ban sarken kari. Mezi kara pet. Da, mai mezi jura pet kakras. Ari vekal este fi yashiknere. Kar metem kar. Yashiknere vekal link, ok. Kari de hesen. En krabits zhgush kulmes eti saga. To che? Vartan chik koknimes. E vartan chik asum vazgin chik moratsel vartan chik. Ai vorket ay dran. Vorket as chel chem keli a gishek kutek oryo. Lesish? Sich mol. Razmik, mi-a bint că beres, cam ce gite mi zeli. Ba, ia la spanin. O să-mi haiteți. Mi-am bint. Apoi du mera? Ha, nu, fet că mi-a bint beres, să te deja știi. Vorte votez te nască vahina, să votez geartele. Ce, votez, votez. Să-ți bint cât nem. E de bint car. Ide, ce mi-a încam a bintel în octagurțel, e urtancam ce-mi cără. Palati mod mi-a bint car asta, tâncaț. Aisus. Are noțe. Oța, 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 mi-a mai asteroșni. Te să în vor vahetsa. Tak, davai, davai, camats, camats, să cred camats, camats. Anca să o să se. Votes na în zi via încă jartas. O să vă ștei oța care. O, fuh. Ah, iarac. Mersi, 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 Petra. El binciun în covu. Binciun în ca normală. Inți pet că mi-a jur vor că anca să avelena, vor să mi-a Mi-at haitumă, hai, normal. Mi-at haitumă, mergem, mergem, chiar cine va. Da, irecat card urinzi. Irecat card, ok, să gătim. Mi-at umem, mi-a zis să cară să te apeci. Da, so. Da, ce scă cu spet că gătim urgiu cam. A, cine ți-a zis? Inzi Yukai apet, Yukai vetvia, hesa. Vetka apet. Yukai, Yukai. Yukai, Yukai, hei, hei, Yukai, Yukai. Так, ես կակոսն եմ, ոնց է ինչ արտում որ? Սա, միատի կպում ես, ու սա. Ինչով, տապորով? Դանակով կամ տապորով. Այնց, ոչ դանակով, ոչ տապոր, տակ ես պետք է վերկալում. Արա, կանի անձրևը պետք է էտի անենք, որ ջուր կարնենք խմենք. Մնաց յուկա Să gătnenc. Yuka fruct gata. E pata preț. E fruct, change fruct. Yuka fruct er grăț. Yuka fruct e si cea. Asta tu fructi. Grața, Yuka fruct. Можно использовать для выращивания юки на фермерской зеленке. Зелянке. Оу. Каранк юка выращивать, а не? А если семена, я? Ха, повод это. Да, ванна. Это вон цанек. А, най. Ара, ете юка че гътнек, и рекат, менк сте царав. Te ar iesi pasadiți anenc. Dacă ești zeva ce gidem. Tak. Mi verken grața, te le vrași în iuchi, te le vrași în italianke. Palmă vă rastu găti ovo. Ești găta, miatic ele ești găt numu, vse. Palmă vă rastu. Vse o găta sa. Vansor miști. Ești fărțu ești gătum te înțeagă, ești ce-mi jogum. Vinci ți-a smes, du-ți miști gătum în atări. Vse o patra asta, ima pătea să surde în gădunum. Nu urte în gădunum? Nu te uzumesc.
Սենց մոտ եք մեզ։ Մենք պրոստը ժողովուրդ սարքել էինք այդ սախ, հիմա սեյֆ չի եղի, այդ դրա համար ենք մենք թածուցանում էլի։ Ինչ վախենալ ես։ Մի հատ բանը վախենալ պատմություն պատմեմ, ասած մեկ։ Բրցել եմ պատմությունները։ Բրցել եմ։ Ուր եմ դնում ես, Արի։ Արի ստե դնում։ Ան, դավայցե։ Ես այն ջուրը լցվի, կբան կանենք։ Բա ուր դե դեր չտեսա։ Դեմը տենց։ Բախի ես բան չեմ տենում։ Հակ հեսա կտենը, սնա ես թե ինչ ունենք, ֆանարիկ ունենք մի հատ։ Ու այս լամպեն։ Հաստեր, այդ լամպեն ուրդ է, այդ լամպեն լավ է լուսավորություն, այսի է լավ, այսի նորմալ բան է։ Այն բանը է պա ջուր ավակվել ուլը տեղ ծուստու էլի ուրդ տեղ այդի։ Հեսա դեմը տենց, ով ես ավակվել է խմի։ Իմ ոտ չկա ծեր բան։ Հեսա արա դեմը տենց։ Դու իմ ոտ չկա ծեր բան։ Հեսա ինչի վրա եմ ես կանգնը։ Իմ ոտ դու թրած ես իմա։ Ոտի մեջ։ Հա ոտի մեջ ես։ Հələ ես սխմի ես սրա վրա, ոչի բան չի հայտնվի քո մոտ։ Հա, ու եմ սխմ ոչի բան չի հայտնում։ Բայց նա։ Ես մտնաս։ Հիմա դնա ես հիմա քելմը մեջ չէ, մեջնեմ հիմա։ Հələ մոտի կարի, արի մոտ։ Ես մեջնեմ։ Մոտի կարի։ Այստե, այստե։ Ահա հիմա մեջնես, հա մեջնես։ Եղկա։ Так, հիմա ինձ պետքա կակոս ու մեսա կակոս գտնեմ։ Ա կակոս եմ գտնում, ոչ թե կը բան են անում, ինձ կծում։ Անսերվակեր հովու։ Ա չեմ ուզում կանսերվաց ասեմ դրա համար։ Արա էլի ոչ ցնքի անում ասում եք։ Զվացի նայ զոցը։ Ու ես ու դե հոբի։ Որը լավ էլի։ Տես հիմա երևում ես, տես տենում ես։ Օհա, վսյո, մերսի։ Ջուր չկա։ Ա դե լավ։ Քիչ կա ջուրը։ Բերեգունքի պուստա։ Մի քիչ մնա, հեսա ժամը 12-ին քնում ենք, որ առավոտ գա։ Մի քիչ բախատ ենք անում, հեսա առ կակոս։ Դա պուստա։ Հեսա սոկը մարդ։ Օ, спасибо, спасибо. Вы очень любезны. Так, հիմա լավ ֆուլ կյանք ունեմ, չէ՞։ Հիմա համ կյանք էր, սա ֆուլ համեսի ախ։ Արի էքսկուրսիան եմ հովնայի։ Դավայ։ Էսի փեդերն։ Ա, էսի մեր փեդերն։ Ստեզ զենքերն են ըլնելու։ Ահա, այդի մեր զենքեն։ Okay, զենք, պետ։ Ես ինչ է, այսի, չեմ ինչա։ Ես ինչա։ Սկոչ, սկոչ ունենք դաժը։ Так, կրապ։ Այ։ Դու ես մծրը մեր չերի։ Ես է մծրը չէ, սկրապ եպ եմ ունեցը։ Так, ահա, շո ռոժիկա մի հատ պետք սարքել։ Հա, մի հատ ռոժիկը պետք է սարքել, թե արդյոքս պետք է այդ դիտի ասի։ Ես մեզ աշը կրակ պետք է, իմ անկապ տեղը պետերը ծախսում ենք։ Մենք շաշլիչոք պետք անենք։ Լավ, արա թողմնը։ Հոպ, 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 դավայ, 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 ոոոո, վսյո։ Արվաշ պետ չէ մնած վապշը։ Հա, ոչ ինչ, զատո կուտենք։ Так, ես անգամ ժողուրջան, մեր շաշլիչոքը, մեր խորովածիկը կլնի իդեալական խորովածիկ։ Առաջ մենք վատացանք, ճիշտ է։ Հիմա էսի Վարդանչիկն է, էսի լահամով կլինի։ Անես մեկը։ Ինքը պետք է ծնգա sense հովու, որ այդ նշանակում է պատրաստ է։ Ծնգա միկրովալովկի պես։ Հա։ Ես ձեն պետք, բայց մենք ձենը անջատել ենք, так չենք լսել, так շատ ու վառվի, ինչքան կարա։ Всё, ինչքան կարելիա վառի, հա։ Էս մեկը դրի արդեն։ Ոյ։ Так. Հոպա։ Так, ոնց են կրական։ Ոյ, արա, արա։ Արա միամիտ կերա, կրակի զուբանի։ Յա, կար։ Մեկ կերա։ Լավ, ես մեկը ոչինչ, ես մեկը թողնեմ։ Օ, կրակը հանգցրի իր մալածից։ Հա, ես էլ ուզում եի երկրորդ բանը դնեմ, միսը մորացա ու չի դնում։ Այդ է, այդ է մորացել։ Լավ, ես այս կան։ Կանյա ուրիշտեղ տնակ միած։ Ոնց են կրականում, որ Ռաստոպկա եկալ։ Ահա, всё, իշեցի Միշկով։ Так, давай, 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 давай. Ահա, всё. Так, ես միսը, всё, ես միսը կոննա, ես միսը դու կես։ Իմ բաժինը նորմալ ավարի օգտագործեցի։ Հələ ջուր չկա։ Так, ես դա սարտիրովկա եմ հələ անում։ Ես պետք է ջուր, ինձ ջուրը պետք, պուստոյ կակոս, պուստոյ կակոս։ Հոպա։ Ժամը, ժողջան, առավոտը 7-ն է։ Так, ուրեմն ինչա պետք։ Ինչ ջուր հավաքվել է, օ։ Չէ, չէ։ Ես սոկը մեր։
սոկամ, տակ էսի խմում։ Դա, պետք կանց-կանց հետո է տալ ոստրովը փոխել, որ մացերալ վեգանենք, թե չես տը քիչը ես ոստրովը։ Ռազելը վսխմի, ու միշկի ձակնը կլիկը։ Պորձիր? Դե դիտեիշ էտի։ Ա, էտի բաներնը։ Ուվաժենյա բան ման էֆեկտիվնեստ Զասուխայա Բարվ ձեզ վազգինչիկ ջան, բարվ ձեզ վազգինչիկ ջան Տակ, նայց արդյուրով կարացինք, ուրա խալածելնիկը, որ պտի անի իր Ես դեռ չեմ սկսել խալածելնիկ անել, բայց ես ականում Տակ, խալածելնիկը թողնի ստեղ, չէ ստեղ չի, ստեղ, չէ ստեղ չի Աստեղ, վսյո, խալածելնիկը ստեղա Որդե Այստեղ մեջը կակոսկա Այստեղ մեջ թող կակոսը, այս երկուսը թող խալածելնիկը լեն Da, կարածինիկի մեջ պետք է ուտելիք դնել, ճիշտ է, ճիշտ է, ատակ ուտելիք պետք է գտնել Ուտելիքն է ուտելա Մուտացոս մենք ես կան շատ ուտելիք ենք Հաս, ես խորովածը դու չկեր, աշարի, ուզում ես Բայց էղել է, արա, սաղ գիշեր դրել ենք մեջ Սաղ գիշեր դմորացել ենք, տակ լվեկալ եմ Նայ, մրամրնի է Սենց բան դաժը մասկանում չես կարել Ուզում ես ես իրիսկանում Չէ արա, պատրաստի է Երկու իրեք Համով էր Օյո, վուլ է գավկյանք է, լրիվ Բայց ջուրը պետք է վսյորնում Շոտ համով էր Այս ու իչ բան Հաչկիս կակոս գտնեմ, լավ կակոսներով խամեմ Տակ, ել մենք վերև կակոսներ Ստկայլը խոտեր մոտեր անել Ու իշնում ենք վար Տակ, եսի վեկալ ենք հիմա գնում ենք մյուս կակոսը վեկալ է լուրտ է մյուս կակոսը Դիան է մյուս կակոսը, տակ Սո, սաղ կցի հովո, հետանք ստուց Մի հատ կոմպս կվեկալ ենք Ուր էշտանք Հետանք ուրիշ օստրով բան մանգանք Կակոսը ետերից գնացի լինկավար Ինդը կամ անցել է տուցել Պրչոմ ոտը ոտը ժարդավ էլ վավշը մերը Սորք եմ Տակ, վսյո պրծար Իպսը դիր Արա ժամը տարդ բայց Նականի էց Ա, այս անձրև կգա ջուր կլծվի արա հազի վստը Սյո, մերսի շատ հիմա ես նորից ոտը կպացա Ես սնոնոս արդեն իմ սկինով եմ կարելի ասել Այլի ջուր չկա Ես էլ չեմ ուզում կակոս հետից հետում Չեմ սիմ էդ վեր բարձան որ չէ թրնել բարձնցը Դակ ես սաղ տեղափող ենք ստեղ ենս ակակոսով Սպեսը սխմած ես պահամ ու իչնում ես չէ Չիշտ մանում Հազ Չես պատկի ասում ինչ եմ գտե այն այն Կարտոշկա Ով կայլա ժարի տանել Կարտոշկա Տակ, ուրտ է այդ մեր շվակելը Բայց գրաց այս պորչնի կարտովել ու բանը վրեն մրջում էր բանը Արա գիտես ինչ, հետի թող սեր մլնի, հետո էդրանով մենք պլանտացյա կսարգենք Դո նա իս պորչնի կարտովել է գրաց Ոչ ինչ Կլավասնի Ես ես չեմ ուտելու, չու գիտեմ Գրաց իս պորչնի կարտովել Պետ վեքով կրիշ են սարգում հետո Տակ, պետ ունեցա միատ մնաց կամին է առուջի է Հետ միատ պետա պետ ու կամին է առուջի է սարգել չէ Պետ է ուղթ է պետ ասում կար ատիան է կարը Ես են կարեր է ստեն Տակ, միատ կար ենք վեկալում ենք էրջեն կարը դարձնում Կամն առուջյա սարկում ենք հետո Ուլուջ չնեն որ հետո պետք ես անուր Հետո պետք է նիտկա ուսյո Ա, չէ երկու ատ կամն առուջյա պետք մի ատել է պետք պետա Կարդի այս կարով է կալում ենք, ես էլ ենք սխում սենց անում Սխում ենք ծը, ես իսենց ենք դարձնում Ես այս ինձի նետ եմ սարկելու միած Ոու, գազան, տակ ու նիտկա Մնաց միամ նիտկա վեկալ եմ ռաս Ես չեմ ճոգում նիտկեն ոնց են սարգում ես եկա բանց ավ յուկա չունեմ բեց Հետ կասսներ ջարդի Պալմեվ վետ Ո Պալմեվ վետ Սով են սարգում Ակ դրանք ինչ կա ես կրավտի մեջ ոպշը Ու դը չկա կարամ սարգեմ ձուկ բրնեմ Վալակ նիստի է լիստի է այդի ապետք մեզ
Falak mi stilist... Ահ, մի հատ էլ է, մի հատ չի երկում էտ Falak mi stilist էտ ու սյո Ախավարը Դե բլբլթում ովո ես գնամ տնամ ինչ կատը Դավա ու դեռք ես Դուք իչ կրաֆտ արա սովորի Այսա Minecraft են սովորում, inventar չկա մենակ Ա, ո, ոստե կեյս կար, դզես Արա ակուլը, ակուլը Աստարոժնի, աստարոժնի, աստարոժնի Արա կացեց վերջը իշը Իշը Մարդը լակուլային է իշը ասին պեստը Զատո եսա թազանգեր եմ ինձի բերելու Ա, տի անս, տեսա, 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 տեսա Ան վեկա լսրա ետես Լարի հով, ուն այստի իշքան կա Ես պրոստը դանակ չունեմ, ես սախ կարաս տանես Մեկ, երկուս, իրեք Ես ինչը, հատ սաղը կա Չորս, տա չորս հատ կա Դավայ, գործ սկսի ես, արա դեմը տա Տեսա, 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 ես չպոքրեն Դու կտրի ես վեկալը Դու տանակը խիքցիր ձերըց Ախիքը ծանտատ կծում եմ, մորանում եմ, որ կնոպքիքը Տակ ես է Էրիկա Միշկ կտում ես Սո վեկալ ես եմ վեկալ Ես ալնա իշքան կարա Ալը, ոնց ես գտնում Դավայ, ես սաղին վեկալ Սաղին վեկալ Ես ալ պրոստ են նիտկեք ինք սարքելու Դակ ես ոստրում շատ է, որտով ես ոստրում մեծ է Ահա Տակ, օքե, վեկալ դու ես է վեկալ նիտկա սարքի ինչ Սաղ վեկալ ար Ի մինյում միատ, հա, մինյում միատ ինձ պետք է վեկալ Միատ նիտկա ինձ պետք է որ սարքեմ տապորը Ո, արդեն սարքի նիտկա Այս ի լավ բանը վեկալ ինք, աղբեր ջան, ու մեզ սարգելու համար չի երիկում միատ պետ, միատ պետ, միատ պետ Արա միատիկ չի երիկում է, որ սարգեմ Միատիկ չի երիկում, Ես սա կտրի Քոն շատ արա Հրճանք եմ ես կան տենում Ես էլ չի աջել ուստը պտե տանք ուրիշ ոստրով Ես սա քանիկա կտրի սա Միատ էլ կալ, միատ էլ կա, տիա էլի կա Երկաց սարգում ես սաղ Նայ հովո, կեզ ռեմեն եմ հիմա սարգ Դու միատ կան սերվաչում ես, սլուչեմ Ար Հատկրիցի նովիչի դեմք չո Կարյաչի կլավիշ, ինչ կարյաչի կլավիշը Ինձ պետա պետք միատ Այն Դակ միատ պետա պետք ինձ Տապորի համար Դակ պետ տապորի համար Դիանը պետը վեկալում ենք ծենք Ո, իմ բանը ավելացավ հովո իմ ռյուկզակ Արի քեզ է անեմ Նայ, վեկալ եսի, վեկալ եսի Ոչ ինչ բարախլու աստ հովո Սկովեշեն Հետև նա իմ Ա, հետ իմ նա, լա, եկա Արեսի Հա Մտի սազդանի ու ամեն առաջինը Ու սխմի պոյս լե արուդի Սազդանի ամեն առաջինը Ուտակ, ահա, պոյս լե արուդի, ո Տեղը չատացավ Հա, նոտուրի շատ Ես ավելի է շատանալու Մի ատե գտի է դի նիտկեքից Հա Չնանց լավ է արի չծախսենք ստիս տեղը Ես սաղ վեկալ Արա, էլի կծի ինչ եմ կծում ատատ նոժը Սո վեկալ եսի սաղ, եսա պետք էլի քնենք արա Շուտով Ճամպին ինչքան տենաս տենց յուկը կվեկալ ես, մեզի նիտկեք են լիքը պետք Էլի կծեցի նոժս ու տեղ նոժս Դավայ մանարի Հիմ ես անտուտնում Էխի ես մերա հիմա Մերա? Հա, պրոստը նարոնը միստը բան չկաստը ոչոց ոչ ոչ Հաղացի չեն էր էր իմ ուտըց Աչքիս Դե լավ դժոր ջան, այսօր այս կանը ձեր տրասմիկները հովան Եթե ուզում եք շտրենձի պշարնակվի և մենք սարկենք տունը Եվ այդտանք վսյոտիկի այս կղզից Մասկվա, ոնց մենք պլանավորել էինք Անպան լայք եդեք, բաժնտիք ոչ բասնոտ մեր ալիքնեին Ձեր տոնեցնեն վրազմիկը, պակա պակա Հայջողություն